Բարև ձեզ, առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է, ես Հայկ Նավասարդյանն եմ։ Սոցիալական իրավիճակի ոչ թե համակերպում, այլ հաղթահարում, սա է կառավարության ռազմավարությունը։ Այն պատերազմից հետո պետք է աշխատի սոցիալական քաղաքականության նոր շեշտադրումով, հաշմանդամության կարգի տրամադրումից մինչև սոցիալական ծառայություններ։ Նիկոլ Փաշինյանը այս տարվա առաջին խորհրդակցությանը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը հանձնարել է, աշխատել ավելի հասցեական։ Պետական կառավարման համակարգը ռեստարտի կարիք ունի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում խորհրդակցության ժամանակ նույնպես նոր նշաձողի մասին է ասել վարչապետը, շեշտել, որ նաև նման քննարկումներով պետք է հասնել դրան։ Մենք պետք է վերանայենք այն նախագիծը, որ իրականացնում ենք Հայաստանում և պատասխանենք շատ պարզ հարցի, թե որքանով են կենսունակ և ակտուալ այն ծրագրերը, այն նախագիծը, որ մենք ունեցել ենք պատերազմից առաջ և պատերազմից հետո այդ նախագիծը ընդհանուր առմամբ և ըստ ճյուղերի ինչպիսի փոփոխություն պետք է կրի։ Հայաստանում 2018 թվականին որդեգրած սոցիալական քաղաքականությունը ըստ վարչապետի վերանայման անհրաժեշտություն չունի։ Կառավարությունը հիմա փորձում է համակերպելու քաղաքականությունը փոխարինել հաղթահարելու քաղաքականությամբ։ Սոցիալական քաղաքականության մեջ կարծես թե կար և շարունակում է լինել այնպիսի միտում, որ շատ դեպքերում տպավորություն է, որ սոցիալական քաղաքականությունը վարվում է, որպեսզի մարդուն օգնենք, որպեսզի ինքը համակերպվի իր սոցիալական որոշակի իրադրության հետ, ինքը համակերպվի հաշմանդամության հետ, ինքը համակերպվի աղքատության հետ, ինքը համակերպվի աշխատանքի շուկայում անմրցունակության հետ, բայց մեր հայեցակարգային պատկերացումն այն է, որ մենք պետք է մարդուն օգնենք, որ ինքը հաղթահարի այդ իրավիճակը։ Փաշինյանը ասել է, որ պատերազմից հետո առաջնային է հաշմանդամություն ստացած զինվորների աջակցության հարցը։ Հաշմանդամության կարգը արագ կազմակերպելուց, պրոթեզավորումներից բացի, շատ կարևոր է նաև զինվորների կրթության հարցը։ Եթե մենք ուղղակի հաշմանդամության կարգ տանք, որոշակի սոցիալական աջակցություն առաջարկենք մարդկանց, անհրաժեշտ դեպքում պրոթեզավորում իրականացնենք, մենք դրանով ընդամենը նրանց կաջակցենք, որպեսզի իրենք համակերպեն իրենց այդ իրավիճակի հետ, բայց մեզ հարկավոր է գործել այնպես, որ նրանք հաղթահարեն այդ իրավիճակը։ Պատերազմը ստիպեց սոցիալական քաղաքականության վեկտորը դարձնել ավելի հասցեական։ Վարչապետը պատասխանատուներին հանձնարարել է սոցիալական ապահովության և աջակցության ծրագրերը դարձնել ավելի արժանապատի, որակյալ և արդյունավետ։ Քրիստինե Ոսկանյան, Լուրեր։ Պաշտպանության նախարարությունը զինթոշակառուներին բնակարանների գնման վկայագրեր կտրամադրի։ Պաշտպանական գերատեսչությունը հայտնել է, որ ծառայության ընթացքում բնակարանային ապահովության իրավունք ունեցող հաշվառված նախկին զինծառայողները կառավարության որոշմամբ բնակարան կամ բնակելի տուն գնելու համար մինչև 2022 թվականի դեկտեմբերի 1-ը կստանան անհատույց ֆինանսական աջակցություն բնակարանի գնման վկայագրերի տեսքով։ Սահմանվել է շահառուներին բնակարանային հաշվառման վերցնելու հետևյալ հերթականությունը։ Առաջին, Հայաստանի սահմանամերձ բնակավայրեր ունեցող մարզեր, երկրորդ, Հայաստանի այլ մարզեր և երրորդ, Երևան քաղաք։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հետպատերազմական իրադրության, տարածաշրջանային անվտանգության և խաղաղության մասին Մինսկի խմբի համանախագահ երկրների ներկայացուցիչների հետ խոսել է Հայաստանի արտգործնախարարը։ Ռուսաստանի, Ֆրանսիայի և ԱՄՆ դեսպանների հետ հանդիպմանը Արա Այվազյանը ընդգծել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում խաղաղ գործընթացի վերսկսման անհրաժեշտությունը։ Հայաստանի գլխավոր դիվանագետը ընդգծել է նաև Արցախի ժողովրդի ինքնորոշման և անվտանգության իրավունքի կարևորության մասին։ Արցախի անվտանգությունը վեր է ամեն քաղաքականությունից ու պահանջում է ամենաբարձր պատասխանատվությունը։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը Վիտալի Բալասանյանը ստանձնել է 1.5 ամիս առաջ երկրորդ անգամ։ Լուրերի հետ զրույցում նշել է, որ նոր պաշտոնը ոչ մի քաղաքական պայմանավորվածության արդյունք չէ։ Արցախի հերոս Վիտալի Բալասանյանը անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը երկրորդ անգամ զբաղեցրեց 2020-ի դեկտեմբերին։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը դեկտեմբերի 2-ին Facebook-ի իրեջում գրեց. «Համախմբման ու միասնականության կոչիս համատեքստում առաջին կարևոր համագործակցությունը կայացավ Արցախի հերոս Վիտալի Բալասանյանի հետ. Սեփական հողում զարգացմանն ու զորացմանը որևէ այլ ընտրանք չկա. Ոստի հանուն հայրենիքի անվտանգության պետք է գործադրել բոլոր ջանքերը»։ Ամենապատասխանատվությամբ ընդունեցի
այդ առաջարկությունը եւ ստանձնեցի այս պաշտոնը։ Իհարկե շատ ցանր ժամանակահատված ենք ապրում, բայց ավելի քան համոզված եմ, որ վստահ եմ ես եւ այն գրասենյակը, որը ձեւավորվել է սկզբ ժամանակում, արդեն իսկ մենք մեծ աշխատանքներ ենք սկսել, վստահ եմ, որ ամենայն պատասխանատվությամբ արդյոք դրված խնդիրները կատարելու են։ Բալասանյանը կոչ է անում ազգային ժողովի 4 կուսակցություններին արձագանքել նախագահի հայտարարությանը, համախմբել եւ համատեղ գործունեություն ծավալել։ Ավելի քան վստահ եմ, որ կամուրջները վառված չէ եւ այդ կուսակցությունները եւ մոտ ժամանակներս վերանայելու խնդիր ունեմ։ Խոսքը վերաբերում է պատասխանատվության մասին։ Վստահ եմ, որ այդ կուսակցությունները ապագայում ամենայն մեծ պատասխանատվությամբ կստանձնեն ինչ որ պարտավորություններ։ Բալասանյանը վստահեցնում է, Արցախի անվտանգության խորհրդի պաշտոն ստանձնելը ոչ մի քաղաքական պայմանավորվածության արդյունքում չի եղել։ Հիշեցնում է, ինքը քաղաքական կուսակցության անդամ չէ, երբեք չի եղել ու վստահ է չի լինելու։ Իր գործը երկրին ծառայելն ու զինվորագրվելն է։ Կարծում եմ, որ զինվորը չպետք է լինի քաղաքական որևէ կուսակցության անդամ։ Իհարկե, յուրաքանչյուր մարդ ունի քաղաքական գիծը, ճանապարհը, ռազմավարությունը, կարծիքը, տեսակետը, բայց դա չի նշանակում, որ պարտադիր պայմանը յուրաքանչյուր մարդն ակոքե զբաղվում է քաղաքականությամբ, լինի այս կամ այն քաղաքական ուժի կամ անդամը։ Արդարություն կուսակցություն այնպես, ինչպես մյուս քաղաքական ուժերը, ունի իր ռազմավարությունը, իր կուրսը, ինչպես նախկինում, այսօր էլ այն ընդդիմություն է։ Բալասանյանը եւս մեկ անգամ ընդգծում է, դա անկախ կուսակցություն է, ազգային ժողովի երրորդ ուժն է։ Կուսակցությունը նույնականացնել Բալասանյանի հետ հարկավոր չէ։ Լիլի Դանելյան, Լուրեր։ Կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը անդրադարձել է Ադրբեջանի նախագահի հայտարարությանը, որ Հայաստանում ռևանշիստները բախելու են երկաթյա բռունցքի։ Այվազյանը շեշտել է, Ալիևի խոսքերը չեն նպաստում տարածաշրջանում անվտանգությանն ու խաղաղությանը։ Նախարարը ընդգծել է, մտել ենք մի փուլ, երբ անհրաժեշտ է ձևավորել հայկական կողմերի միասնական օրակարգ։ Այվազյանը այդ առումով կարևորել է վերջերս Արցախ կատարած իր այցը։ Հայկական կողմը պատրաստ է սկսել բանակցությունները Մինսկի խմբի համանախագաների ֆորմատի ձևաչափով եւ վարել բանակցությունները այն հիմնարար սկզբունքների շուրջ, որոնց վերաբերյալ նախկինում էլ ձեռքի բերվել պայմանավորվածություն։ Երկրորդը, մենք մեր համար առաջնային հարցը դեօկուպացիան եւ դրա հետ կապված հայ ազգաբնակչության անվտանգ վերադարձը իր բնակավայրերը։ Երրորդը, միջազգային հանրության կողմից, մասնավորապես միջազգային կառույցների կողմից հումանիտար աջակցության անխափան ապահովումը Արցախին, եւ չորրորդը վերաբերվում է մեր մշակութային եւ քրոնական ժառանգության պահպանմանը։ Այլ թեմաներին անդրադառնանք։ Ղազախստանից Հայաստան նավթամթերքը այսուհետև կարող է ներմուծվել առանց մաքսատուրքի։ Երկու երկրները համաձայնագիրը ստորագրել են դեռ 2020-ի հուլիսին, իսկ այսօր խորհրդանը քննարկել է փաստաթուղթը վավերացնելու հարցը։ Տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների փոխնախարար Վաչե Տերտերյանի խոսքով, այս կերպ հայ ներկրողները կունենան երկրորդ աղբյուրը առանց մաքսատուրքի վառելիք ներկրելու համար։ Նման համաձայնագիր Հայաստանը արդեն ուներ Ռուսաստանի հետ։ Փոխնախարարը չի բացառել գների անկումը, քանի որ ղազախական շուկան մեծ պոտենցիալ ունի արտադրության առումով։ Տեսական դատողություն կարելի անել վստահաբար, որ ինչքան ներկրման հավասար պայմաններ մաքսատուրքից ազատված կան, այնքան մատակարարող սուբյեկտների դաշտը կմեծանա եւ բնականաբար նաեւ ներկրողները հնարավորություն կունենան այլ ընտրանքային աղբյուրներից նույն ներկրումները իրականացնելուց, ինչը ասենք դասական կանոններով պիտի բերի մրցակցության մեծացման եւ գների անկման։ Քվոտաները հաստատվում են մինչեւ ամեն տարվա դեկտեմբերի 1-ը, այսինքն սա նշանակում է, որ համաձայնագիրը կսկսի գործել փաստացի եկող տարվանից, այսինքն մինչեւ այս տարվա դեկտեմբերի 1-ը այդ քվոտաները կհաստատվեն եւ 2022 թվականին արդեն կարող են այդ առաքումները իրականացվել։ Շարունակենք։
Օրենսդիրը այսօր եւս մեկ համաձայնագրի վավերացման հարց է քննարկել։ Այն արդեն ԵԱՏՄ անդամ բոլոր պետություններին է վերաբերում։ Խոսքը ծխախոտային ապրանքատեսակների ակցիզավորման հարկը ներդաշնակեցնելու մասին է։ Ֆինանսների փոխնախարարը նշել է, փաստաթղթի դրույթները ճկունեն լինելու եւ միասնական դրույքաչափը վերջնական գործելու է արդեն 4 տարի հետո։ Ըստ Արման Պողոսյանի, կողմնորոշիչ դրույքաչափը 1000 գլանակի համար 35 եվրոյին համարժեք է լինելու։ Ըստ ազգային արժույթի, բայց անդամ պետությունները հնարավորություն կունենան մինչև 20% ավելի կամ պակաս փոփոխել դրույքաչափը կախված ներքին տնտեսական ցուցանիշներից։ Այս պահին ակցիզային հարկի դրույքաչափը 1000 գլանակի հաշվով կազմում է 11,070 դրամ եւ արդեն իսկ ընդունված օրենքներով նախատեսված է, որ մինչև 2023 թվականի ավարտը տարեկան 15%-ով նախատեսվում է ծխախոտի արտադրանքի համար նախատեսված ակցիզային հարկի դրույքաչափերի բարձրացում։ Այս տեմպերով մենք մեր հաշվարկների համաձայն լինելու էինք 28 եվրոյի նվազագույն սահմանագծից վեր, եթե փոխարժեքի նոր փոփոխություններ չլինեն մինչև 2024 թվականի ավարտը, միգուցե անհրաժեշտություն լինի 2024 թվականի համար նույնպես, ինչպես դրան նախորդող տարիների, 15-20%-ով բարձրացնել ծխախոտի արտադրանքի ակցիզային հարկի դրույքաչափերը։ Պատերազմից հետո Սյունիքի տնտեսական կյանքը նոր մարտահրավերների առաջ է։ Եթե հանքարդյունաբերության ոլորտում ընկերությունները կայացած են, մարզի գյուղատնտեսական ընկերությունները հիմա խնդիրներ ունեն, որոնք ըստ Էկոնոմիկայի նախարարի լուծելին։ Իսկ հայ-իրանական սահմանին տարիներ առաջ բացված ու մինչև օրս չգործող ազատ տնտեսական գոտին կարող է գործել։ Հանքարդյունաբերական գյուղատնտեսական ու զբոսաշրջության ուղություններով զարգացող Սյունիքի ընկերությունների համար պատերազմից հետո էլ նոր դռներ կբացվեն, համոզված է Հայաստանի Էկոնոմիկայի նախարարը։ Վահան Քերոբյանի խոսքով նույնիսկ փոքր տարածքում ազատ տնտեսական գոտին կարող է սկսել գործել։ Իրականում պրոբլեմ ես եմ հանդիպել, այսինքն այսօր արդեն ազատ տնտեսական գոտին կարող է ընդունել բիզնեսներ շատ-շատ գրավիչ պայմաններով եւ տեղերն էլ սահմանափակ են, այնպես որ կարծում եմ շատ արագ կլցնենք տարածքը։ Մարզի գյուղատնտեսական ընկերությունները նոր առաջարկներ են ներկայացնում նախարարին։ Մեղրիով անցնող Հայաստան-Իրան գազի խողովակից մեղրեցիներին գազ չի հասնում։ Մեղրիի ճրագործները կամ արևի, կամ էլ էլեկտրաէներգիայով աշխատող ճրանոցների հույսին են։ Ամբողջ գազը Պաշկաստանից գալիս է մեղրու մեջով անցնում, մեզ չեն տվել արդեն երևի քանի տարի, 10 տարուց ավել գազը գնում է, բայց մեզ գազ չեն տվել։ Մինչդեռ մեղրիի գազիֆիկացման դեպքում տարածքի մեղրահամչիրը ռուսական շուկայում առավել մրցունակ կդառնա։ Մարզում կան եւ սնանկացած եւ հաջողության հասած պահածոյի գործարաններ, նրանցից մեկն օրինակ մթերման սեզոնի ժամանակ մրցակցության մեջ է թարմ միրգ արտահանողների հետ։ Ստացվել է այնպես, որ մեղրիից ավելի շատ սկսել են թարմ միրգ արտահանել։ Հիմա թարմ միրգի իրացումը ավելի ակտիվացել է, հատկապես մեր արևադարձային կուլտուրաների, թզի, արքայանարինջի եւ նռան, արդեն թզի մթերման, այսպես ասած, խնդիրներ ունեն կապված քանակների հետ։ Առաջարկ կա ավելացնել հատկապես թզի այգիները պահածոյի սնանկացած գործարանի մասով, նախարարը խոստացավ, կփորձեն բանկերի եւ այլ ներդրումային կազմակերպությունների միջոցով առողջացնել ընկերության բիզնես պլանները։ Պատերազմի հետևանքով խոշոր ֆերմերային տնտեսություններից մեկն էլ այս տարի խոտի պակաս կունենա։ Ֆերմայի ամբողջ գլխաքանակը եվրոպական թանկարժեք կենդանիներ են։ Մեր տարածքում 120-130 հեկտար հող ունենք, իսկ մեզ առնվազն 500-600 հեկտար հողա պետք, որ կարողանանք մեր այս գլխաքանակի պահանջարկը ապահովել։ Սա նոր հնարավորություն է Հայաստանի այլ մարզերի հողագործների համար, եթե կլինեն առվույտ ցանողներ, մեծ քանակով կարող են գնել։ Դա նոր հնարավորություն է նաև այն գյուղացիների համար, որոնք ունեն ջրվող վարդահողեր եւ պարապուրթի են մատնել դրանք, հիմա արդեն ակնհայտորեն պահանջարկ կա այստեղից, ու իրենք ունեն դա հնարավորություն այդ պահանջարկը լրացնելու եւ գումար աշխատելու։ Նախարարը վստահ է, Սյունիքում մարդիկ կարող են նաև աշխատատեղեր գտնել ոչ միայն գյուղատնտեսությունում, տուրիզմում, առևտրում, սպասարկման ոլորտում, գործարարների հետ հանդիպումներում, թե նոր, թե պատերազմի հետևանքով անավարտ մնացած բիզնես առաջարկներ եղել են։ Ես որպես ոչ վաղ անցյալի գործարար տեսնում եմ, որ
կան շատ արհեստական խոչընդոտներ, որոնք ուղղակի չպետք է լինեն եւ դա մտածելակերպի խնդիր է։ Դեռևս համայնքները չեն ընկալում բիզնեսմեններին որպես ինվեստորներ, որոնց հետևից պետք է վազել։ Պետք է սովորեցնել համայնքներին աշխատել ինվեստորների հետ, ներդրողների հետ եւ հասկանալ, որ իրականում իրենք պետք է շահագրգռված լինեն ինվեստորին գրավել դեպի իրենց մարզ։ Նախարարը հավաստիացնում է, այդ առաջարկներին պետական աջակցությունը կլինի ավելի հասցեական եւ հնարավորինս արագ լուծումներով։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Կորոնավիրուսն ու պատերազմը իրենց բացասական հետքը թողեցին նաև տնտեսության վրա։ Չնայած վարդություններին, բիզնեսը սկսեց հարմարվել ստեղծված նոր պայմաններին։ Տուրիզմի ոլորտը դեռ փորձում է ուշքի գալ, իսկ գյուղատնտեսությունը նույնիսկ դրական ցուցանիշ է արձանագրել։ Գյուղատնտեսությունը 2020 թվականին դրական ցուցանիշ է արձանագրել։ Վիճակագրական կոմիտեն դեռ չի հրապարակել դեկտեմբերի եւ տարեկան վերջնական թվերը, սակայն գյուղատնտեսության շրջանառությունը 2020 թվականին ավելացել է 3-ից 4%-ով նախորդ տարվա համեմատ։ Լուրերի հետ զրույցում հայտնել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը։ 2020 թվականին գյուղատնտեսությունը իրեն լավ է դրսևորել եւ մենք ունենք լավ աճ եւ նաեւ ունենք շատ էական արտահանման աճ, որը իհարկե արդյունք է նրա, որ նախորդ մի քանի տարիներին ինտենսիվ գյուղատնտեսություն եւ ջերմուսային տնտեսությունները լայն թափով ստեղծվել են։ Չնայած առանձին ոլորտի դրական ցուսանիշին 2020 թվականի տնտեսական աճը բացասական է լինելու։ Քերոփյանը 8-ից 8.5% անկում է կանխատեսում։ Նախարարը համոզված է, հունվարին իրավիճակն արդեն կփոխվի եւ հնարավոր կլինի կանխել անկումը։ Ես հույս ունեմ, որ փետրվարին կամ մարտին ամենահուշը մենք արդեն դրական արդյունքներ կունենանք։ Բիզնեսն ադապտացվել է ներկայիս պայմաններին, ասում է Քերոփյանը, սակայն համավարակը դեռ շարունակում է որոշակիորեն ազդել տնտեսության վրա։ Խոսքն առաջին հերթին զբոսաշրջության մասին է։ Հիմա մենք աշխատում ենք մեր մի քանի ամենամոտ տուրիստական գործընկերների հետ, տուրիզմի առումով գործընկեր երկրների հետ, որպեսզի փոխադարձաբար բացվեն տուրիստական հոսքերը։ Գիտեք, որ ցամաքային սահմանները արդեն բացվել են եւ հիմա մենք աշխատում ենք Ռուսաստանի եւ Իրանի հետ, որպեսզի կարողանանք առաջին իրենց հետ ստեղծենք այդ ապահով միջավայրը տուրիստների ճամփորդությունների համար։ Էկոնոմիկայի նախարարությունն այս պահին հաշվարկներ չունի, թե ինչ տնտեսական արդյունք կունենանք տարածաշրջանում ճանապարհների ապաշրջափակման դեպքում։ Սակայն կարույցում վստահ են, այս ծրագրերի իրագործման պարագայում Հայաստանը տարանցիկ երկիր դառնալու լուրջ նախադրյալներ կստանա։ Այստեղ խոսքը կարող գնա Չինաստանից, Եվրոպայից եւ այլն, այսինքն արաբական երկրներից եւ հյուսիսից Ռուսաստանից։ Բոլոր տեսակի խոսքերը այստեղ շատ կարեւոր է հաշվել։ Էկոնոմիկայի նախարարը այսօր շրջայց է կատարել նաեւ Ագրարային համալսարանում, ծանոթացել նոր տեխնիկայով հագեցած լսարաններին։ Արթուր Խաչատրյան, Վաճագան Պետրոսյան, Լուրեր։ Հարկային համակարգը ավելի հավասարաչափ դարձնելու համար 1 տարի հետո բիզնեսի համար նոր փոփոխություններ կլինեն։ Նախագիծը այսօր ֆինանսների նախարարությունում քննարկել են հասարակական կազմակերպությունների հետ։ Կառավարությունում անհանգստացած են։ Տարբեր արտոնությունների պատճառով հիմա բյուջեը չի գանձվում տպավորիչ գումար։ ՀՆԱ-ի 7%-ի չափով ճեղք ունենք, այդքան քիչ հարկ է հավաքվում Հայաստանում օրենքի սահմանած տարբեր արտոնությունների ու կարգավորման խնդիրների պատճառով, հաշվել են ֆինանսների նախարարությունում։ Անհանգստացած են, նախորդ հունվարին ՊԵԿ-ում 34,000 միկրոձեռնարկատեր էր հաշվառված, հիմա այդ թիվը դարձել է 46,000, ինչը երկրում ակտիվ հարկ վճարողների կեսից ավելին է։ Արտոնությունների դաշտ խցկվող խոշոր բիզնեսին հանդուրժել չեն պատրաստվում, ասում է ֆինանսների փոխնախարարը։ Մտածում ենք, որ միգուցե պետք է որոշակիորեն սահմանափակել հավելածված արժեքի հարկ վճարողների կողմից միկրոձեռնարկատիրության սուբյեկտների կողմից դուրս գրված փաստաթղթերի հիման վրա հարկման բազային նվազեցումներ կատարելու այդ հնարավորությունը։ Ըստ Արման Պողոսյանի, միկրոյի համակարգը պետք է սպասարկեր միայն անհատ դերձակոշկակարներին, այնինչ բիզնեսն էլ հարմար տեղավորվել է այդ դաշտում։ Եթե խրախուսում ենք հարկերից ազատելով, պետք է չէ դրանից օգտվի տնտեսության կարևոր հեռանկարային ճյուղը, զարմացած է հարկատուների պաշտպանություն ՀԿ-ի ղեկավարը։ Ստացվեց օրինակ
Վարշավիների հայտնվեցին միկրոիտակեն մյուս մասնագիտություններ, որ ոնցորթե կարևորություն ուրիշ բաներ ասել։ Թադևոսյանը դժգոհում է փոփոխությունը որոշում, հետո նոր քննարկում են։ Խոսքը կառավարության դեկտեմբերի 30-ին հրապարակած հարկային քաղաքականության ճեղքի կրճատման ուղված միջոցառումների մասին է։ Համաձայն փաստաթղթի, հիվանդանոցներն ու բուհերը կարող են զրկվել ավելացված արժեքի հարկի արտոնությունից։ Բնակչությունը մտահոգվեց, ուսման վարձը, բուժումը կթանկանան։ Պետությունը հիմնավորում է հավաքած լրացուցիչ գումարով իրենք կավելացնեն առողջապահական ու կրթական պետպատվերը։ Հարկման ներկա մոդելը այնքան էլ արդար չէ, խոստովանում են Ֆիննախում։ Եթե միկրոն ազատված է հարկերից, շրջանառության հարկի դաշտում բեռը 2-3 անգամ ցածր է, քան նույն գործունեության համար։ Բիզնեսը ավելացած արժեքի հարկ ու շահութահարկ է վճարում։ Նախատեսում են դա էլ փոխել։ Ուղղություններից մեկը շրջանառության հարկի շեմի նվազում է ենթադրում, մյուսը շրջանառության հարկի դրույքաչափերի բարձրացում այն տրամաբանության, որ դրանք առնվազն հավասար լինեն նույն գործունեությունը հարկման ընդհանուր համակարգում իրականացնելիս վճարվելիք հարկերի հանրագումարին։ Գյուղ ոլորտում առաջարկվող փոփոխություններից, ասենք կարտոֆիլ վաճառելիս, կոոպերատիվի անդամի պես շուտով կառույցն էլ կազատվի հարկից։ Ինչու է կարտոֆիլ մշակողն ազատվում հարկից, սունկաճեցնողը ոչ, եւ ինչ տարբերություն կովխոս պահողը ռեստորանին ցուլիկը կենթանի է վաճառում, թե մորթած որ մի դեպքում հարկվելու է, մյուսում ոչ, հարց բարձրացրին աուդիտորների պալատից։ Օրինակ, երբ որ անասնաբուծական ֆերման միս է վաճառում, դա համարվում է գյուղատնտեսություն, թե չի համարվում գյուղատնտեսություն։ Եթե օտարողի կողմից մորթվելա, լինի ձուկը, կլինի հավը, կամ անացած բոլոր այդ տանները, որոնք մորթումն են վաստերության վաճառում, այդ դեպքում ինքը չի որակվում որպես գյուղատեսական առադրանք։ Ըստ ՊԵԿ փոխնախագահի, եթե սպանդանոցները աշխատեին, այդ հարցը կլուծվեր։ Քննարկումն այսպես կետ առ կետ դանդաղ առաջ շարժվեց։ Ըստ ժամանակացույցի, փոփոխությունների փաթեթը պետք է կառավարություն ներկայացվի ամենաուշը մայիսի վերջին։ Հերմինե Բաղդասարյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Սպիտակ տանղեկը նա ստանձնում է 78 տարեկանում, դառնալով ԱՄՆ պատմության ամենատարեց նախագահը։ Մի քանի ժամից տեղի կունենա Միացյալ Նահանգների 46-րդ նախագահի երթմնակալության արարողությունը։ Ջո Բայդենը կստանձնի պաշտոնը, սպիտակ տնից հեռացող Թրամփն էլ Միացյալ Նահանգների ղեկավարի պաշտոնում վերջին ելույթում ընդունել է Բայդենի հաղթանակը, հաջողություն մաղթել սպիտակ տան նոր ղեկավարին։ Մերի Ներսիսյանն է պատմում։ Բայդեն թե Թրամփ 2020 թվականին ամերիկացիներին հուզող գլխավոր հարցը պատասխան ունի։ Աշխարհի հայացքն այսօր դեպի Վաշինգտոն է։ ԱՄՆ 46-րդ նախագահ Ջո Բայդենի երթմնակալության արարողությունը հաշված ժամեր են մնացել։ Կապիտոլիումի ներսում եւ դրսում վերջին նախապատրաստություններն են։ Այս ժամերին Կապիտոլիում տանող Վաշինգտոնյան փողոցներն են՝ դատարկ։ Գվարդիայի ավելի քան 25,000 մարդիկ է տեղափոխվել մայրաքաղաք ու արվարձաններ։ Զգուշավորությունը պատճառ ունի հունվարի 6-ին Թրամփի աջակիցների հրահրած անկարգությունների հետևանքով 5 մարդ զոհվեց։ Այսօր դատապարտելով բռնությունները, Թրամփը խոստացավ իշխանության խաղաղ փոխանցում։ All Americans were horrified by the assault on our capital. Բոլոր ամերիկացիները սարսափած էին կոնգրեսի շենքի վրա հարձակմամբ։ Դա երբեք չենք հանդուրժի։ Այսօր մենք անցկացնենք նոր վարչակազմի երթմնակալություն, եւ ես աղոթում եմ նրանց հաջողությունների համար հոգուտ, անվտանգ եւ զարգացող Միացյալ Նահանգների։ Այժմ, երբ ես պատրաստվում եմ իշխանությունը փոխանցել, ցանկանում եմ, որ իմանաք, մեր շարժումը դեռ նոր է մեկնարկում։ Թրամփի նոր մեկնարկող ծրագրերի մասին լրատվամիջոցներն արդեն ակտիվ խոսում են։ Գրում են, որ դաշնակիցների հետ քննարկել են նոր կուսակցություն ստեղծելու հնարավորությունը, որը ցանկանում է անվանել հայրենասիրական։ ԱՄՆ 45-րդ նախագահին քաղաքականության մեջ դեռ կտեսնենք, Սպիտակ տանը ոչ։ Լրատվամիջոցները ֆիքսել են, թե ինչպես են բեռնատարները Թրամփի ընտանիքի իրերը տեղափոխում Սպիտակ տնից։ Նախագահի պաշտոնում վերջին ստորագրությամբ Թրամփը հասցրեց ներում շնորել 73 մարդու եւ մեղմացնել եւս 70-ի պատիժը։ Հեռացող նախագահը Բայդենի երթմնակալությանը ներկա չի լինի։ Քաղաքական դաշտում Թրամփին հասցրել են մեղադրել ու հիշեցնել ամերիկյան ավանդույթը, որ հեռացողները մասնակցում են հաջորդ նախագահի երթմնակալությանը։ Թրամփն այս առումով էլ դարձավ բացառություն։ Այս օրերին քննադատության պակաս չի ունեցել նաև նորաձևություն թելադրող առաջին լեդին։ Մելանիա Թրամփը ևս խախտել է ամերիկյան ավանդույթը։ Նա արդեն հաջորդ առաջին տիկին Ջիլ Բայդենի համար չի կազմակերպել Սպիտակ տան հայտնի շրջագայությունը։ To always choose love over hatred. Միշտ ընտրեք սերը եւ ոչ ատելությունը, խաղաղությունը եւ ոչ բռնությունը։ Մենք միասին կարող ենք սերունդների համար հույս ստեղծել ու շարունակել շենացնել Ամերիկայի ժառանգությունը, մեր երկիրը հասցնել բարձունքների։
Թրամփի ընտանիքը Սպիտակ տնից կմեկնի Ֆլորիդա, Մարալագո արաբնյա շքեղ առանձնատուն։ Իսկ Բայդենը դուրս է եկել հայրենի Դելավեր նահանգից ու Վաշինգտոնում է պատրաստ երթվելու։ 12 years ago I was waiting at the train station in Wilmington. 12 տարի առաջ Երկաթուղու կայարանից մի սևամորտ ինձ տարավ Վաշինգտոն, որտեղ երթվեցինք։ Ես որպես փոխնախագահ, եւ ահա այսօր ես կրկին գնում եմ Վաշինգտոն, հանդիպելու հարավասիական ծագմամբ մի սևամորտ կնոջ, որն ինձ հետ միասին երթվելու է, որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահ։ Բայդենը Սպիտակ տան ղեկավարի աթոռին հասավ 78 տարեկանում, դառնալով ԱՄՆ պատմության ամենատարեց նախագահը։ Մերի Ներսիսյան, Լուրեր։